Սեպտեմբերի 16-ին Եվրոպոլը եւ Հայաստանը ստորագրեցին ռազմավարական համագործակցության համաձայնագիր՝ ընդլայնելու համագործակցությունը անդրսահմանային հանցավոր գործունեության դեմ պայքարում։ Համաձայնագիրը երկու գործընկերներին հնարավորություն կտա աշխատել այնպիսի առանցքային ոլորտներում, ինչպիսիք են միգրանտների մաքսանենգությունը, կիբերհանցագործությունը, թմրանյութերի ապօրինի շրջանառությունը, ակտիվների վերականգնումը, փողերի լվացումը, կազմակերպված գույքային հանցագործությունները եւ մարդկանց տրաֆիկը։ Համաձայնագիրը երկու կողմերին հնարավորություն կտա փոխանակել ընդհանուր ռազմավարական հետախուզության վերաբերյալ ինչպես եւ ռազմավարական, եւ տեխնիկական օպերատիվ աջակցություններ բացառությամբ անձնական տվյալների։ Եվրոպոլը գործուղվի Հայաստանի Հանրապետության կապի սպա։ Ռազմավարական համագործակցության մասին այս համաձայնագրի ստորագրումն ապավortվում են լուրջ եւ գազམ་կերպված հանձavorության դեմ համատեղ արտոնավետ պայքար։ Ցավալիው վերաբերյալ հաջող բանակցությունները Հայաստանի եւ Եվրոպոլի միջեւ այնagrի ուժի մեջ մտնելուց հետո համագործակցության այս նոր մակարդակը կարևոր կլինի ինչպես եվրամիության, այնպես էլ հայաստանի համար առաջնահերթ համարվող հանցավորության ոլորտներում գործունեություն ծավալելու առումով։ Նշենք, որ Եվրոպոլը հանդիսանում է եվրոպական միության իրավապահ համագործակցության գործակալություն, գրասենյակը գտնվում է Հագայում։ Եվրոպոլը աջակցում է եվրոպական միության 27 անդամ երկրների ահաբեկչության, կիբերհանցավորության ու հանցավորության եւ գազམ་ակերպված հանցավորության ալ ցաներ ձևերի դեմ պայքարում։ Եվրոպոլն աշխատում է նաև Եվրոպական միության ոչ անդամ երկրների եւ միջազգային կազմակերպությունների հետ։ Հայաստանի հետ ստորագրված համաձայնագրի նպատակն է աջակցել Եվրոպական միության անդամ երկրներին եւ Հայաստանի Հանրապետությանը երկու եւ ավելի անդամ պետություններ ընդգրկող ցաներ հանցագործությունների կանխարգելման գործում եւ դրանց դեմ պայքարում։ Ինչպես եւ ահաբեկչության ու հանցավորության այնպիսի տեսակների դեմ պայքարում, որոնք վերաբերում են Եվրոպական միության կոգնիտիվ իրականացվող քաղաքականությամբ սահմանված ընդհանուր շահերին մասնավորապես իրավապահ մարմինների միջև տեղեկատվության փոխանակման միջոցով